Շարունակ ենք վանացան են մեր հաղորդումը սելի ունգելցիրդեր, եթե նոր գմիանակ, ձեզ էդ են դագավին ծանի աղորդավար Հագոպը Վարդանը և ուրին։ Վերջին պաժինը սրելին էր և մեր զրուցագիցն է այսօր դոկտոր Բերջ Տաքեսյան Մանգապուշ, դոկտոր Բերջ, բարի եկած եք, ինչպես եք, կարոցանք, քանի մամիս անգամը գյուրընկալ ենք ձեզ, այո, ես ացեզի, լավ, դոկտոր, մենք արդուկ խոսենք, քանի մանգամ խոսեցանք այս նյութին մասին, հիմա դժբախտաբար երբ որ համաճարակին վախը այսպես ամբողջ աշխարհը ցնցած է և մենք էլ նույնպես, երբ որ հիվանդության մասին հանկարծ գտեսնես մարդիկ երկար պարակ ուսումնասիրություն են և մենք էլ գարտալու մեջ ենք, սխալ դեղեցություն, ճիշտ դեղեցություն, խուճապի մտնոլորտ, ճիշտ, պանիկի մտնոլորտ կստեղծվի, խուճապի և գշվարինք ինչ պիտի ենենք։ Առաջին հերթին մենք ասինք, որ պիտի խոսինք այսօր գաբիգի ծաղիկի մասին, խոսինք մանկի պաքս։ Մանկի պաքս, որով հետև մենք չր ծաղիկ գիտենք, մանկի պաքսը հիմա նորություն է մեզի, լավ, չր ծաղիկ են սկսինք, չր ծաղիկը ինչ է, որ գաբիգի ծաղիկն ալ անոր մոտ պամ մն է ասին, ադիս, ահոնգ է սկսինք։ Չր ծաղիկ են բիտ չսկսինք, երեք ատ պոքս եղավ։ Երեք պոքս եղավ, շատ լավ։ Հատուկ չր ծաղիկը սիք։ Այո, մի ադիքի դենք։ Չր ծաղիկը չի կնպաքս է։ Չի կնպաքս։ Առաջ, small pox կար, մա նոր սերունտը չի գիտեր նոր small pox-ը, հին սերունտը գիտեր, ուրեմ small pox, որ հիմա eradicated եղած է աշխարհի մակերեսին, վերջին բարական 1980-ին բդայեցավ, small pox, հետո եղավ chicken pox, չու ծաղիկ, հետո եղավ հիմա monkey pox, ուրեմ small pox-ը ծաղիկն է, հայերենով, small pox ծաղիկ, ֆրանսերեն variole, small pox, chicken pox, չու ծաղիկ, հայերենով, ունեմ, և մոնքի պակսն ալ հիմա գաբիքներու ձավիքն է, ուրեմ են երեկ ատ պակս կա հիմա, ուրեմ են ես չիկն պակսեն բիտ չսկսիմ, սմոլ պակսեն բիտ կսկսիմ, ոտև սմոլ պակսը ավելի մոտ է մոնքի պակսին, կան թե չիկն պակսը, լուրջ, ուրեմ են, հիմա աս երեկն ալ վայրս են, երեկ նալ վայրուսը, small pox, chicken pox, ժահր են, ժահր, այո, վայրուսը, հիմա, small pox-ի վայրուսը և monkey pox-ի վայրուսը նույնն է, որոնա mutated, այո, ուրեմ, small pox-ի վայրուսը mutation եղավ և հիմա եղալ monkey pox, by the way, անասեն, որ հիմա monkey pox-ի գաբիկները մեջ, ուրիշ գենտանուրը մեջ նալ երեցավ, մոնքի պակսը, այսինքն հատկապես ավնետներում մեջ եմ ուգերում մեջ։ Ինչպես կլլա, դոքտոր, ադի պացադրեցեք մեզ, ինչ կնշանակե գաբիգի ծաղիկ, գաբիգ են եգացի վանդություն մեն է, ադանք հավադացած ենք որով հետև։ գենտանույուն մեջ կլլա, բայց նա և չիկն պաքսը վայրսը պորովին դարպերը, լման, լման, ուրեմ են small pox, monkey pox վայրսին անունը orto pox վայրսը, լավ, իս չիկն պաքսի վայրսին անը varicella zoster վայրսը, լման դարպեր են, լման դարպեր է, և մենք ավելի իրար գնման ծնենք, այդյո, մենք ամե մորդին վրա զոնակ էլ է, նույն վայրուս դե ինչոր չիկն պաքսին վայրուսն է, ուրեմ չիկն պաքսին վայրուսն անունը վարիսելլա զոստր է, իսկ զոնային վայրուսը վարիսելլա զոստր է, և նույն ընդանիքն է, իսկ սմոլ պաքս և մանկի պաքս նույն ընդանիքն է, հիմա, սմոլ պաքս աշխարհի մակերեսին վրայեն սրպվեցավ, eradicated եղավ 1980-ին, ուրեմ 1980-ին WHO-ն հայտարարեց, որ այլևս small pox չի գա աշխարհքին վրա։ Ուրեմն ես հիշեմ, բզդիկ էինք մենք, դպրոցը եկան և մեզի պատվաստվին, աշը գսեն, անիգա, ադե, որ դեղը գմնա, որ դեղը գմնա, ուրեմն ամբողջ աշխարհքի վրա, այդ small pox-ի վարիոլի վակցինան դվին բոլոր աշխարհքի վրա և eradicated, սրպվեցավ small pox-ը 1980-ին, կանի որ սրպվեցա բատվասնագեցությին, դապ հիմա մոնքի պաքսի էլա, ուրեմ են եթե բետ գլա, ատ ասմանք,
țin. E voș de cel za gin badvastă. Ulemen monkey paxin badvastă, e pe madabul și madagavin, dar e ceva în hadare. Ce pancega? Lori schema, global. Ulemen hamashadain, public health risk, it's moderate. Low to moderate risk, am besor, panic, ciga, majoraki, ciga. Hima, monkey paxa, el guaza das nioten, iver ga. El guaza das nioten, iver ga monkey paxa. Գետնական եւ արեմդյան հատկապես Կոնգո եւ Նայջերիա այս երկու երկրներում են ուրեմն գամանքի պատ բայց համաճարակ դոկտոր մեկ հարցում երբ որ գսենք հիվանդությունը եկավ ասինչ կենտանին ասկե կենտանին ունի մենք իր մե առած կլանք ադի մեկ հատ բացադրենք ինչպես կգարնենք ոչ բայց ոչ նա չիքեն փաքսսինք չէ լավ մենք չիքեն փաքսը հավեն չենք ավ չէ հավեն դե բնական է որ հավեն մի չա հելա ինչ համար դա նույնալ գաբիգին անունը անանգե Man to man contact. E ինչպես որ սի ամ ներում մեջ ագլա բաներ։ Հիմա օքեյ, եթե հայջինը եթե մեգը մուգելու հետ ամ ներում հետ կապի, գոտը գնա փոխանցվի։ Հա, բնական է ատկանը։ Լավ, օքեյ, լավ, անցինք։ Ուրեմն ինչ ուրեմն հիմա ասենք Աֆրիկա։ Աֆրիկա, այո։ Հալաբային, գետոնական եւ արևմտյան։ Կոնգո եւ Նայջերիա։ Բայց հիմա որ բալականները շատ ցան Եվրոպայ ալսկսա, բալական եր բադահիլ, և Ամերիկա, հարավային հիսուսային։ Եվ հարավային Ամերիկա, Արժանտին։ Արժանտին, շատ լավ։ Ուրեմն մինչև հիմա որ ռիպորտ եղած է, 23 երգիվներ ռիպորտ ըրին, որ մեր կով բալական եր բադահիցան, հաստատված բալականեր, կոնֆրոնտ բալականեր, 257 բալակա, ընտանուր այո ընտանուր իսկ գասկազելի բարական եւ suspected cases 120 բարակա երեք բարակա ռիպորտը եղավ արաբական ամերիկյուններն եւ ասոնք են հիմա ստատիստիկա չա ասի իբրև ընտանուր դերություն եւ ինչպես որ ասի moderate to risk Տիրը մեծ չէ նախ, ասենք որ մեծ չէ։ Բայց որովհետև նոր համաճարակ են գելեն, կարդիգա խուճապի մտնոլորտ կստեղծեն։ Ամբես որ խուճապի մեծ չի գա, ասելով ասի։ Ախտաճանաչում, ինչպես կգիտնանք, ինչպես կհայտնվի։ Սիմպտոմները։ Այո, ինչ են ախտանշանները։ Նա գրիպի բես, կիթոսի դիաբետ, ֆլու։ Գրիպ, այո։ Կիթոսի դիաբետ, հապուղ գրիպի վայդան, դա։ Կոնխուցավ եւ հետո ամենան կարևորը գետերը գելն։ Մոտին վրա այդ գետերը գելն, ինչ-ինչ որ ճուզագի մեջ ագտեսնենք։ Այո։ Այդ գետերը գելն։ Բայց ինչ որ նկարները դեսնենք տարբեր է, ինչ-մ ավելի մեծ, ինչ-մ ավելի… Նանոք ավելի հարաճացած բարականներն են exaggerated։ Այդ գետերը գելն, ուսկիս մոլե մանդակություն, հարպուխ, կուլխուցավ, հետո մանի վրա այդ գետերը գելն։ Ինչպես որ ճուզագի մեջ գետերը գելն։ Ինչպես որ ասենք հիմա ճուզագի բարական, որ գետերը գելն, եմ մեջը ճուզ գլեցվի, եթե Բայց եթե չի կերը թարախչը, դան անտիբիոտիկի պետ չէ լա, միան անտիհիստամին, կալամին, որպեսի չի կերը։ Չի կերը։ Չի կոպարսի վրակայն։ Նույն… Մանգություն տիշեցին, անցուցեր ես, մինչա ես ալ անցուցեմ գիտեմ։ Չի կոպոքսի վրակայն է, դեր չացնենք նախ։ Չի կոպոքս, ինչպես որ իմա Առաջ chicken pox-ի բաթ, մա small pox-ի բաթ վաստը ասինք, 1085 գեցուցին։ Գեցուցին, լավ։ Chicken pox-ը բաթ վաստ չուներ։ Եվ ո small pox-ը բաթ վաստ ուներ, chicken pox-ը բաթ վաստ։ Չեն գարած շրջա, դրոման հաներին շրջա։ Այո, այո, ճիշտ է, դիպի դարձնի, որովհետև մեզի միշտ ասած են որ յանքիդ մեջ երբ հալլա 10 տարեկանից 40 տարեկանից շրջաղի անպայման մեկ անգամ, այսինքն վայրուսը մեջ ենիս է, դուրս մի դիելը օրը։ Ոչ, վայրուսը մեջ չէ, փոխանցվես մեգեմը։ Հիմա ասիլ ոչ, դա դաները նանաները գսեն ոչ։ Chicken pox եթե մեգը ողջության չանի, կերես մանը գանե։ Ատկա։ Ամեն մարդ։ Ամեն մարդ պետք է անի։ Շիդագե ուրեմն։ Ամա գսեն, գսեն, բադվաստեն առաջ։ Ասի բադվաստեն առաջ։ Ուրեմն chicken pox Անցած էինք արդեն, անցած էինք արդեն, այո։ Թուք չեք առած, նոր սերունդը առած է։ Առած է, շատ լավ։ Ուրեմն հիմա որ
Araç vor եւ որ նոր եւ լավ բարձ չի գնացին, ասեն որ մեկ դոս գպարը, մեկ տարեգանին եւ միան, ոչ էլ յանքի վեճ։ Բայց վերջը մի քանի դարի վեճ տեսան որ մեկ դոսը չի փավել որ, ան որ մեկ տարեգանին գան նեգոտ 10-15 տարի վեճ գանե գոտ։ Ուրեմն չէ, ասին երկու դոս պետք է։ Մեկ հատ մեկ տարեգանին, մեկ հատ 4 տարեգանին։ Հիմա անանք գնանք, գո։ Ոնչ էլ հիմա կշարունակվի դոկտոր Չրձաղի դաս երկու պատվաստները գառնեն։ Այո, ես գտան 4 տարեգանին եւ չի հանել chicken pox։ Լավ, ասած պատվաստը դա իրոք է։ Մեր ներերուն ասած այլևս իզորու չէ։ Քանի որ պատվաստը պատվաստը եղավ, պատվաստը եղավ։ Իսկ ասած պատվաստը որ գառնեն բտիկները chicken pox-ի, այո, չրձաղի մասին է դեր խոսքը, մանուկ տարիքին պետք է առնի, մեծնալեն իդ կնա առնել։ Չէ, մեսին 80 տարիքի գուդան։ Լավ, ոսա։ Եթե չէ առած, մտածավ չէ առած։ Եթե դա հեծավ որ մեգը 40 տարեկան եղավ, հմ։ Եվ չի հանած չրձաղիկ, հստակապ չի հանած։ Չի հանած։ Եթե 40 տարեկան եղած է եւ վստահ է որ չի հանած, գտնա ամենից հիմա մեգը ասենք դեռ վստահ չէ։ Արյան քնություն գտնա կներ։ Գկիցվի։ Այո, արյան քնություն։ Եվ որ եթե մեգը մեգում օնակ չուձարկի պատվաստը, որ մենք մեկ տարեկանին գտանք, հրիգիները վճարնեն։ Այո։ Ոչ թե միան հրիգիները վճարնեն, եթե հրիգի գին գադունի մեջ եւ մանգուտի մայն գահացնեմ հրիես դսե ոչ չձարի կանած ես դսե չեմ գիտեր հա մամայս մտածնեմ մամային գնեցի մամանա չի գիտեր հետա ես պլաբասը բիդի դամ բիդի սեմ որ մեգամի սուղի բիչ մնաս գամ արյան կնոջուն գնենք արյան կոջան մեջ գելեմ նա թե տուն իմունիտ զդիկուց հանած ես իմունիտի ունիս կամ ոչ եթե արյան կնոջուն ունենք IgG պոզիտիվ դա ոսե դու զդիկության հանած ես թե եւ ինքը չի գիտի, գոն մամա, մանա չի շեր գոն։ Ասիգայան չուզարի պատվաստին։ Ամբես ոչ, 40 տարեկան մեգը, եթե վստահ չի հանած է կան ոչ, արյան կնոջուն գնենք։ Եթե չէ, իմունիտի, ուստի թվ պատվաստի։ Եթե իմունիտի չունի, պատվաստը գնա։ Լավ դոկտոր, որքանով հիմա չրձաղի պատվաստը, հիմա չեմ քեի պատվաստ մի դիսկսեն։ Չրձաղի պատվաստը չի պաշտպանել։ Չի պաշտպանել, որով եդև Smallpox-ը, այո, որը smallpox-ը չի պատվաստը չի պաշտպանել monkeypox-ին դեմ, բայց smallpox-ի պատվաստը կպաշտպանի monkeypox-ը։ Գատեր smallpox-ի պատվաստը։ Ֆորմուլանգա։ Գա։ Ամբես որ եւ որ WHO-ն պետք է եղավ եւ շատ կդարացվի գոր, իդ վերաշինեմ smallpox-ի պատվաստը ինչպես որ Ալաչկա։ Եվ ապահով, այսինքն ինչպես որ գոքներ սովորական ծևով, նույն ծևով պիտի օգնեն օրեն։ Այո, նույն ծևով։ Նույն ծևով։ Հիմա միչե մատեր գալիքի չի դես տենդեսներ, որ եւ Տիվերնա վախնալիքի վերջին։ Այո։ Այսինքն կորոնա ժահրին պես բոլոր դարիքի մարդ մանկի պաքսեն։ Այո, այո, եթե ինչպես որ կորոնա Հիմա թե չեն։ Չէ, չէ, գիտեմ արի, բայց ես հարցում եմ։ Smallpox-ի պատվաստը կպաշտպանեմ monkeypox-ին դեմ 100-ը 100։ Շատ լավ։ Լավ, լիպանանի մասին խոսեմ։ Հա, սելիկունիք շատ լավ։ Incubation period, գիտեմ incubation period։ Այո, այո։ Սորվեցանք, չէ, ինքի դեր։ Այո, 7-14 օր։ Այո։ Ինչպես փոքր, we direct contact։ Այո։ Երևցավ։ Գետելը կան, եթե թռնա։ Երևցած գմնա այո նորեն հբումով ցերքի հբումով այո ֆիզիկական բանով այո direct contact եւ contaminated object այսինքն ջերմագրները հագուստը զատեն պետք է լվացվի անցելոցները եւ այն զատեն պետք է լվացվի եւ եթե քիթենալ գմնալան ասիգա ասեով գփոխանցվի direct contact contaminated object եւ respirator applet այսինքն օտագաթիլներով ինչ-որս կորոնային ասին այո բայց ավելի դա նվաս ավելի տպնալով է տպնալով այ լիպանի մասին ճայդարից որ բարակա բարահաձե Աբդուլլահմեն բզին սաղոտամ պամ տերչե բարահաձ հիմա մեկ հիմանես մեկ ինձսավ դեմ մեկ հատ մավջայուն կամ մեկ բարակա բարահաձ բայց it's not confirmed հաստատված չէ հաստատված չէ ամբես որ հիմա
բան սպասման վիճակի մեջ ենք, բայց ինչպես որ գսեմ, տետը մայլ բալակայ է, եւ թռնալով է, եւ գտեսնես արդեն, կորոնան պետք է վերքերի ելեն հետո գոփոխանցե, որովհետև սիմպտոմները փոխանցե։ Չէ, հարցուցի որ դասի արդեն։ Հուլին լսավ որ եթե առաջ որ վերքերը ելեն հարթուխը, եւ այո գմնա։ Նորեն գնա փոխանցե։ Գմնա փոխանցե։ Ամբես որ ասի գայ ընտանուլա մապ։ Հիմա մենք ասենք թեթև գանցնի եւ թեթև բալակայի, բայց անոնք որոնք իմինի կոմպրոմայզ են, անոնք գմնա։ Մարմնի մատուրականությունը զարնված է կամ վնասված է։ Այո, անոնք բնանք ավել գմնան ըլլալ։ Եվ մանուկները։ Անոնք որոնք կորտիզոն կաննեն, անոնք որոնք հավտանց կանսեր են, կամ անոնք իձնե իմինոդեֆիշենսի ունին, AIDS եւ այլն, ասոնք անոնք որոնք հիմատականություն ինդը գալե, գմնա բնանք ավել ըլլալ։ Մա սմոլ պակսի բադակային fatality rate, այսինքն, մա 30-100 Smallpox-ը բարակային։ Smallpox-ն ասի։ Monkeypox-ը բարակային, մեգեն 10-100 Մահանալու հավանականությունը մեգեն 10-100 Եվ այդ 10-100-ն ասի որ անոնք Եվ ինքը թեթև բարակայի, թեթև հիվանդությունը համաճարակ չի եղած եւ հիմա ասեգացությունը մոնկեպոքսը։ Գտնա ալլալ համաճարակի վերածվի դոկտոր։ Գտնալ, բայց հիմա մինչև հիմա ոչ։ Այդպես է, այդպես է։ Իսկ ինչու՞ կգարցեք, որ այս հիվանդություններում ասեմ հիմա այս հանգրվանին ավելի գտնալալ, որ ասենք արդեն մտքի, որ կորոնաժահրը բոլորս վախծուց, համաճարակ, այս սերունդին համար, մեզի համար համաճարակ չենք տեսած մենք, մեր սերունդը հիմա համաճարակ տեսավ։ Այո։ Գտնալալ ադե որ ավելիով գշարունակվի, չէ՞, եւ նաեւ մարդ առած գավադա որ գենտաներու հետ շփումը քիչ առաջ ադոր համար արծուցի քեզի։ Հավատացած եք որ գենտաներու հետ շփումն է որ բաճար գլա որ հիվանդություններ դարածին։ Կորոնայի ադեն ասինք որ չղճի կերած են քղճիկի այդ պատմությունը։ Ուր է իրականությունը ասոր մեջ։ Հիմա դուն համաճարակ դսի։ Այո։ Հիմա միմո նախ սպանական համաճարակ։ Այո։ Համաճարակն առաջին բալերասմին, որ կորոնային ավելի Այո։ Առաջին համաճարակին բացած, այն որ 15-ին 14-18-ը բացվել է, կորոնային ավելի մարդ մերծուց, ասում եք համաճարակ։ Մյուս համաճարակը smallpox-ն է, որ eradicated եղավ, եւ հիմա կորոնան եղավ։ Հիմա սպում կենտանիներու հետ, it's not confirmed։ Հիմա AIDS-ը գա, իպետ AIDS-ը որ գա։ Այո։ Քիչ է։ Անիգա բադահեցավ ավելի եւ դարածվեցավ հոմոսեքսուալիթի բաճարով։ Միասերականներով բաճարով անիգա դարածվեցավ։ Ամբես որ հիմա ինչ որ նորմալեն տուրս է կամ մարդիկ որոնք նորմալի տուրս բիհեյվիեր գունենան, անիկա գոքնե որ հիվանդությունները աստեցություն ունի, այսինքն բանակ ինչպես ասի միասերականությունը եւ ուրիշ հիվանդություններ նորմալ են դուրս եթե մեկ ավելագել ունենա գտնա ասիկա օք սադարել հիվանդությունների դարացման կորոնաժարի բարակային ճիշտ էր որ մարդիկ ասեմ չղջիկի ուտելիքները կամ այնիչ որ ասիական երկիրներում է չտապերերում է միջատներ գուդեն, չեմ գիտեր, կամ այո, գուդեն միջատներ, բայց որդ միջատ, այո, գուդեն միջատներ, այո, բայց ադիգան օրեն չի փաստվեցավ, թե ասիկ անպայման չղջիկներ են գուկա, ոչ մենք ասենք որ մյութեյշնը լածե, նույնն է հիմա մանք ինչ պիտի ենենք, իբրև ժողովուրդ, այսօր պիտի սկսացնենք եթե, ընդհանրապես, որովհետև կորոնաժարը հիմա արդուգարտացի Երևան տիվը 133 նախարարը վարակված էր կորոնաժարով, այո, առողջապահության նախարարը վարակված էր, որ մարդիկ չմա այսպես գիտես տարօրինակ կգնա, բայց մարդ է, դա մարդ է, նա պիտի վարակվի, բնական է, մենք բժիշկ կուրս ընծուցինք դժբախտաբար, գիտեք, ինք մերսի խրատներ ծուցմունքներ տվավ դոկտոր Սահակը դժբախտաբար, ինք
ինքը իր ցանկ այդ հիվանդության պատճառ այսպես սպանցեվը, ոչ խուջավի մտնոլորդը ստեղծել, որ մանքի պոքսը հիմա տետևցա, բայց կորոնան գարձեք մենք երգրի մեջ, որով էդև առակ ուզեցինք թուրս ել էր նաև, մեր լիպանանի մասին եթե բիլի խոսինք, մեր դակտապները այնքան շատ են, մեր հարցերը, նյութերը այնքան այլազան են, որ ասինք, անդոր գարկ չէ գավ, բայց դեր պետք է, չէ՞, դոկտոր ուսուցչունը կորոնայի հետ կապված, նայեցեք դագամ, մասկը դագամին չէքս է, ես անվես որ public դերեր, անպայման մասկը պետք է ուսուցչունները պետք է շարունակվեն, կորոնայի բալակային, իսկ հիմա մանքի պաքսի բալակային, ասինք, հիմա դագավին բան չէ կա, դայրեկտ կոնտակտ է, բայց ինչպես որ ասիր, դիշտ է, ասանք թուլամորդության պետ չի գա, նոր բարակա բադայեցավ, արջավարության բադան վիլասի եվ այլը, այնպես որ պետ չէ ամիջապես թույլնալ և նախասկուշության նենն պանանել հրաժարիլ, պետք է շարնակվի նախասկուշական գեցվացքները, որ Ցերկլը վալը եւ այլն շատ հսկշությունը գարձեք որ ինչ է ձեր գարցի կորոնան գերտա այնպես է ինչպեսի հիվանդություն պիտի երտա գերտա ասին smallpox-ին պես պիտի երտա smallpox-ին պես smallpox նա ուրիշ կորոնայի մասին որ են ասեմ smallpox-ը eradicated եղավ հիմա գտնալով lethal biological weapons վահազեն պետություններ, գրնալ է, լա, գրնալ, եվ որ ես ուսանող էի, կորոնա առած ենք մենք, իպր կորոնա գար վայրս, այու, գար վայրս, եվ շատ հարևանցի, այսինքն հարպուղ կլաս, երեկոր և վերջ, իմ ուսանող եղած ադենս, կորոնա վայրսը գար, կորոնա հիվանդությունն ալ գար, երեկոր հարպուղ հիտ հոսիր դակրուն ու վերջ, բայց եվ որ մյութեյշնը եղավ, Յուհանի մեջ համաճարակ եղավ, եվ որ մյութեյշնը եղավ, վայրսը ավելի վիրուդոնտ եղավ, դարալու ծարաններում մեջ կսեն, որ իրեք տարին, այո։ Գրնալ լար, հիմա վայրսմը կամ բակտերիամը մյութեյշն գնի, ամեն բակտերիա վայրս գնի, բայց եթե natural mutation գխոսինք գոր, բնական, 50-ն հայով դարի գդերը, լավ, 50 դարի չէ եղավ, ուրեմն կորոնայի վայրսը ասկի առաջ Ճապոնի մեջ բադայեցավ 2019-ին SARS. SARS, այո, Severe Acute Respiratory Syndrome. Ուրեմն 2019-ին բադահեցավ և ուրեմն 10 դարվա մեջ natural immunity չլար, դեմ իրենք կլին, Եվ շատ թուրին է մյութեյշնը ներդը, հիմա genetic engineering աղջապարաճացած է, որ genetic engineering, ձինային պանում, ձինային engineering, ուսումնասիրություններ, այո, engineer, լուջ ճարդարաբեդություն, ձինային ճարդարաբեդ, բարի մոչեմ գիտեր, engineer-ը ճարդարաբեդ, այո, ճարդարաբեդ, genetic engineering, ձիներուն հետ կխաղա, աս մասնակիտությունը գա հիմա, Ջին թերապի գլա, ջին թերապին հիվանդությունը գպուժեր, այո, այո, բայց միանուն ժամանակ գմնաս մյութեյշն ալնել, շատ թյուրի մյութեյշն է, ամեն ինչին լավ է, վատը, այո, հիմա ջին թերապի շատ օգտակար է, ջին թերապին շատ օգտակար է, աբակային ջին թերապիով ամեն հիվանդությունները պիտի վերանան, ջին թերապիով, Եվ հիմա սկսած է ադիկ, այո, սկսած է, հիմա երկու բարակա կա, որ նման կալանան, թալասիմիան, ջին թերապի վերջանում, սիկլսել անիմիան, սիկլսել անիմիան, անիմիան արյան դգարությունը չէ, այո, երկուտ արյան դգարություն են, թալասիմիան գիտեք, որ արյան դգարություն են, սիկլսել անիմիան ուր ինչ տեսակ արյան դգարություն են, որ գարմիտ կնտիկները, ասանք դարպեր շեպ ունենան, և սիգարի գնմանին, և ճամպաները գկոցեն, անիգայալ ջին թերապի ունի սիկլսել անիմիան, հիմա Եվ ասով վրա շատ կաշխացվի գորի պրջ այնց այնց իմա, ավարկային Նախ հիմա human genome-ը decipher եղած է, human genome-ը դե այն է, որ ունինք մենք,
20000 ջին ունենք մենք ամենից 20000 ջին ունենք բայց աս ամեն մեկ 20000 ալիներ ունին recessive dominant եւալը եթե կումար անես 100000-ին վեր գելը բայց ասոնք decipher եղած են արդեն գիտենք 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 այ human genome այ decipher եղավ լա լա եթե ամեն մեկ հիվանդության ջինը քնենք գիտենք եւ անոր ջին թերապին ունենք այդ հիվանդությունը Şakalı ne mega? Gen terapi gönes, şakalı gövercana. Vot şakalı tergamne, vot tansiyonu tergamne, vot çemki derin çi tergamne. Asi hera şırçu me asi gam, pozitif çemki anki. Ayo, ad himamenk adiga gönala çi desnenk. Ayo. Bac abakayin yete gen terapi şanakvi. Hom bidi hasni. Hom bidi hasni. Ter biçim mana, vot şa terakos biçim mana, vot şa teradan biçim mana. Yeftas. Yeftas ko pozish kal biçim mana gerev. Ke gen terapi nere biçim mana. Gen terapis nere biçim mana. Gen çardar. Yeftas. Gen et ko poches. Ve çana şakadı. Tansiyon onis. Gen et ko poches. Tansiyonu gever çana. Yevaydı. Him anol masin gas. Ayo ayo. Yeftas kragane. Ane genetik an gen elinga. Շատ լավ, շատ լավ, դոկտոր։ Ուրեմն մենք վերակառնելու համար ասենք, որ սերներ այսպես մենք խոսեցանք մանկի փաքսի գաբիգի ծաղիկի մասին եւ դոկտորը բացադրեց մեզի թե ինչ կնշանակե ուրգեգուկա, ինչպես կդարածվի։ Հիմա գույմա խոճապը ստեղծելու գարիկը ունենք, որովհետեւ դագավի լիփանան նույնիսկ չի ասած, դա աստված որ Կանաթ հիվանդությունը հասնի, թեղ թող հասնի, թեղորայք պատված, դուր նորեն պատվաստի խնդիր ունի։ Այսօր պատված, պատված, հիմա պատվածները մեկ մասը դամը վերցուցին։ Ու եւ որ դամը վերցուցին։ Պատվաստը խոսենք երեխաներուն, երեխաներուն։ Հա, ուրեմն պատվածներ քիդեք, որ կդրված էին չի։ Այո, այո։ Եվ որ դամը գվեցնի, մի քանի պատված կա, որ դամը վերցուցին։ Որքան սղեցան։ Շատ։ Օրինակ մդալու համար պատված մը գալ, Լեռնա 13 126000 էր։ Լավ էր, 126000։ Դամը վերցուցին հիմա։ Եվ չի գալ։ 6 ամիս է գոյություն չունի։ Քանի որ մատրում է եւ ասկինով ուակիդը չի փերել գոտ։ Եվ բանկ մարկեզին ալ էթեմատ չի բանալ գոտ։ Չի գալ այդ պատվաստը։ Հիմա որ դամը վերցուցին։ Դա։ Եղավ 2.88 000։ Ստված իմ։ 126000 եղավ 2.88 000։ Եվ հիմա եւ ծնողը բարդավորված է, պետք է առողջությունն է։ Եվ բիդիկա։ Փայց, փայց, հիմա ասպատված նույն պատվաստը, թալմանադունները գա։ Եվ ծրի է։ Շատ։ Ծրի է։ UNICEF-ը գուդա ծրի, Ուզարտ սահային, Ուզարտ սահան ալ գուդա թալմանադուն։ Որպես անվճար, այո։ Ուրեմն անոնք որոնք 2.80 000 չեն վճար, երկտան թալմանադուն դրան են։ Okay, նոր եմ փամմնը։ Գա վտանգ մզդիկներուն հետ կապված որ պատվաստ մը գա որ չի գա, պետք է անպայման ասի էր, չէ՞։ Ասի։ Գա եւ ասո մեզ մի քանի։ Մի քան, այո։ Ասո մեզ։ Բայց ստերեվյուտին դամը բի դիանեն եւ բի դիլլա։ Ասա դամը մը գանեն։ Ամեն նույնն է թերել։ Այո, այո, դեվորայ կալ։ Այդպես էր, այո։ Դամը հանեցին։ Այն թերահադը գա եւ խմելիկը, այս խմելիկը գուդան։ Մզդիկներու այո։ Այո, խմելիկը քան էր 30000, 50000 էր։ Իմ այն կարոս արդ է։ Ստված եմ։ Իմ կարոս արդ։ Սուլոց, սուլոց լսեցի կևոն էր գերևի։ Կևոտ ունեի իր այլ։ Եվ գմնալ ալ մեկ շիշ չի պավե, եթե գիշը։ Երկու շիշ վիդարնե, մեկ միլիոն ասմիան օգմենտինն է։ Աստված իմ, Աստված համբերություն դա այս ժողովրդին իսկապես, ասի թեր թեղ, ասի թեր անհրաժեշտություն, ասի գխոսինք անմիջական իր իրավունքն է, իր առողջությունը, իր սնունդը, իր ապահովությունը, իր նաև հակվելիք, ինչ որ բադը սպարվիլ է, իր, ասունք իր անմիջական օրենքն է, իրավունքներն են։ Անշուշտ։ Եվ մենք դժբախտաբար ադոր նույնիսկ ադի ապահովելու նույնիսկ։ Որի հարցազրույցին լավ գողմին վրա գետրոնանանք, դոկտոր լավ պամ փոխանցեց մեզի, որ գեներու, ասենք, գիներու այդ աշխատանքի վրա են մեր այդ ճարդարապետները, ամենակարևոր ադի է, որ հուսանք 50-60 տարի վերջ ալես հիվանդություններ չի մնար աշխարի վրա։ Միշտ հաջելի է ձեզ ընդունել այստեղ եւ լսել ձեր խրատներն ու ցուցմունքները։ Վերջին խոսք մեր ուննդիրներուն ինչ լսեք։ Նա եթե մանկի բաքսի մասին խոսենք, կոտ խուճաբի պետք չի գա, քանի կի պետք չի գա, թեթև հիվանդություն մնա,
Lipananda gavin ce hasat, e viete hasni, inchpes podesi, inchpes chu zagera kan, bichi tpnas, e vana, e lasin got edu gbahes, e e gverchana. Ma iete badahi vor hamacharagi veratsvi, arten badvastelishin. Asvat chne, hon ga Selungen ține mersul țagit Sărman Gapuș, doctor Peci Tachesian, ștoagalciun ți-ani agortavar hagopin, țerungen trucean, vartan, meng pari șapat averci, mahteng, merungen țirnerun, abahov hanchis șapat măsireliner, e mânațec miști, tu miști, banațaini ungen țirnerun. Stresucean!